Շնորհակալություն, նախ ես եմ շնորհավորում մեր բոլոր մայրերի կանաց տոնի կապակցության, ուրեմն մայրերի վերաբերյալ քրեական գործերում, այսօր ակայն տեղաշարժեր, մի շարք վերվակներով մայրերի գործերով հարուցվել են քրեական գործեր, կոնկրետ նաև Ռայվազյանի գործով հարուցված քրեական գործի շրջանակներում արդեն կատարվել է արտաշիրիմում, սպասում ենք նմուշները վերցվել են, արդեն գենետիկական փորձակնության հետազոտության արդյունքներին։ Մյուս մայրերից այստեղ չեն, Կիրովականի գործով նույնպես հարուցվել է քրեական գործ, ընդեղ բավականին էական խախտումներ կային փաստաթղթային ձևակերպումների մեջ, որոնք կասկածի շատ խորը կասկածի տեղիք են տվել մեզ, փաստացի այն ծննդատանը, որտեղ երեխան ծնվել է և տեղափոխվել է առողջական խնդիրների պատճառով տեղափոխվել է Հերացի թիվ 1 բժշկական կենտրոն, արդեն այդ տեղափոխումից հետո երեխայի ճակատագրի վերաբերյալ որևէ տեղեկություն առկա չէ, տվել են ծնողներին մահվան վկայական իրենց դիմումի հիման վրա, բայց այնպիսի տպավորություն է, որ այսօր այդ բազմաթիվ գրանցված մահվան ախտերը, տրված մահվան վկայականները հենց առաջին հերթին դրանք են կասկած հարցող փաստաթղթերին չի համար, որովհետև ունենք դեպք, երբ որ առկա է նորացնի մահվան վկայականը, որը պետք է տրված չլիներ, պետք է լիներ մահվան գրանցման ակտ, սակայն առկա է մահվան վկայական և առկա չէ, չեն կարող հայտնաբերել նորացնի ծննդյան գրանցման ակտը կամ եթե տրվել է մահվան վկայական, պետք է լինի ծննդյան վկայական։ Նման տեղեկությունները բացակայում են բոլոր ԶԱԳՍ-երում։ Այս հանգամանքների շուրջ կատարվում են քննություն և մի շարք այլ հանգամանքների շուրջ արդյունքների մասին, քանի որ քննչական գործողությունները դրվագները բազմածավալ են, բազմադրվագ քրեական գործով քննվում, մի քիչ արդյունքները դանդաղում են, ուշ են ստացվում, սովորականի ուշ են ստացվում, բայց համ որ արդյունքներ կգրանցվեն և կունենանք լուրջ արդյունքներ, ես դրանում արդեն չեմ հասկացում։ Եթե Սուսանասարքյանին հարցեր ունեք, հարցեր ուղեք, որից հետո անցնենք մայրերին արդեն, հարցեր չկա։ Տեսեք, քրեական գործերը հարուցված են, դրվագներով կոնկրետ չեմ կարող ասել քանիսը, բայց կոնկրետ իմ վարույթում եղած դրվագներով արդեն 4 քրեական գործ է հարուցված, դուժող դեռ չեն ճանաչվել ոչ ոք, դուժող կճանաչվեն այն ժամանակ, երբ որ արդեն փորձակնությունների արդյունքները կստացվեն, գնահատական կտրվեն, այդ գնահատականից հետո նոր կունենանք, դուժող կճանաչվեն, թե ոչ։